Ես այսօր չեմ տեսնում մի գրագետ ճարտարապետի, որը ընդվզի Երևանի հետ կատարվողի հետ։ Իսկ Ալեքսանդր Թամանյանը 24 թվին տվեց գլխավոր հետևյալ հատակագիծը, դուք տեսնում եք, որ Երևանի ամբողջ հատակագիծը շրջապատված է կանաչ տարածքներով, որովհետև ինքը հասկանում էր, որ մի կողմից Երևանի նմանատիպ հատակագիծը, մյուս կողմից կանաչ գոտիները ապահովելու են Երևանի մաքրությունը, այսինքն բնական այդ երևույթից, որը կոչվում է ջերմային ինվերսիա, մենք փաստացի պաշտպանված էինք լինելու, այսինքն ոչ թե ամեն ինչ, ամեն մեղք գցելու ենք բնական երևույթի հետ, այլ լինելով մարդ բանական, հայ մարդ բանական, 21-րդ դարում մենք փորձելու էինք մենք Երևան քաղաքը այնպես կառուցել ու կառուցապատել, որ ջերմային ինվերսիան չսպանի հայ մարդուն, չսպանի երևանցուն, չսպանի հայ երեխային։